հավաքվել ենք բանարեն ուրա։ Երևի ուշանում ա կամ ինչ-որ բան ապատահել։ Դե կամ էլ որոշել ա այսօր չգալ։ Բայց տենց ոնց կլինի։ Իսկ մի գուցե սա դիտավորյա կազմակերպած բան է։ Փորձությունների գագաթնակետ։ Որ մի անգամ մենք փորձենք առանց Նարեկ նարկումը անենք մեր նկարահանումների։ Դե թե նարեն էստեղ լիներ կասել, ինչպես նախորդ անգամ ընտրեցինք մեր թեման, Sunrise-ը, մենք պետք է այժմ խոսենք մեր կատարած սյուժեների մասին։ Դե ինչպես արդեն գիտեք, Արցախում տեղի է ունենում Sunrise փառատոնը, որը անցեկացնում տարբեր դասընթացներ, ինտերակտիվ հանդիպումներ։ Ես կոնկրետ ներկա էի Tonica Project-ի կազմակերպած երաժշտական ներկայացմանը 3-ից 6 տարեկան երեխաների համար, ու իրենց կազմակերպածը ոչ միայն հետաքրքիր էր երեխաների համար, այլ նաև ինձ համար։ Դա հատուկ երաժշտական թերապիայի նման մի բան է, որով երեխաները և զարգացնում են իրենց լուսողական ունակությունները և հետաքրքիր ժամանակ են անցկացնում։ Ավելի մանրամասն կդիտեք իմ տեսանյութում։ Sunrise Ստեփանակերտ խորագրով փառատոնն արդեն երկրորդ տարին է Արցախում նպաստում է կրթամշակութային կյանքի զարգացմանը։ Համերգներ, ցուցահանդեսներ, վարպետաց դասեր ու ինտերակտիվ հանդիպումներ։ Արդեն քանի օր է Արցախի երիտասարդների արևածագն ավելի հետաքրքիր ու հիշարժան է բացվում։ Փառատոնը տարիքային սահմանափակումներ չունի։ Tonica Project-ը 3-ից 6 տարեկան երեխաների համար երաժշտական ներկայացում է պատրաստել, որը ուղեկցվում է փոքրիկների սիրելի մուլթերոսների էկրանավորմամբ։ Մենք շատ երկար ենք սպասել այս պահին, որ գանք Ստեփանակերտ ու վերջապես այս ծրագիրը, որ անում ենք Երևանում, նաև ու ոչ միայն Երևանում, նաև տարբեր մարզերում Հայաստանի Հանրապետության, անենք նաև Արցախում, ու վերջապես եղավ այս հնարավորությունը։ Այս նախագիծը յուրահատուկ է նրանով, որ մուլտերը կենթանի կատարմամբ տենց տարածված բան չի, այսինքն ամբողջ աշխարհում շատ քիչ տեղերում կարելի է գտնել կամ գուցե կարելի հնարավոր է չգտնել ինտերակտիվ ձևով կատարվող այսպիսի միջոցառումներ, բայց մեր Գարեգինի մտքում այդ միտքը առաջացավ, որ կարելի է սենց բան կազմակերպել, ու շատ մեծ հաջողություն ունեցավ, որովհետև միանգամից կպնում է երեխաներին, որովհետև իրանց սիրելի բանն է մուլտերը, ու իրանց սիրելի բանն է նաև երաժշտությունը։ Իսկ երբ որ այդ երկու բանը իրար հետ միավորվում են, էֆեկտը ավելի ուժեղ է լինում, այսինքն երաժշտական ռիթմերը, մեղեդիները շատ ավելի հեշտ ենք իրար գտնում երեխաների հետ, ու միանգամից կպնում ենք մի բանի մեջ, միասին երգում ենք, պարում ենք, ուրախանում ենք, ու էլ բարիերներ չկան մեր մեջ, քանի որ մենք իրանց մթնոլորտում ենք մուլտերի աշխարհում։ Մեր օրերում երեխաները հաճախ են տարվում հեռախոսային ու համակարգչային խաղերով, որոնց ազդեցությունը բացասաբար է անդրադառնում նրանց վրա։ Այսպիսի ծրագրերը նպաստում են փոքրերի ձայնային ու լսողական համակարգի բարելավմանը, բարձրացնում են տրամադրությունն ու նոր շունչ և աշխուժություն հաղորդում։ Երաժշտությունը առհասարակ ունի շատ սենց հոգու խորքից ինչ-որ բաներ արտնացնելու կարողություն, ու բոլորս ունենք երաժշտության կարիքը ու երաժշտության միջոցով իրար հետ շփվելու կարիքը, իսկ երեխաներին իրանց խաղի մեջ տալ երաժշտությունը ու իրար հետ միասին անել այդ երաժշտությունը առաջին հերթին տալիս է շատ մեծ ուրախություն, լիքը էներգիա, սենց շատ ջերմություն, այսինքն ընդհանուր շփվողականություն։ Ընթացքում իհարկե բացվում է եւ լսողությունը, եւ ռիթմիկ կարողությունները, եւ երգեցիկ, որտեւ տարբեր խաղեր ենք խաղում եւ նաեւ իրենց շատ ակտիվորեն ներգրավում ենք։ Աշխարհայացքն էլ այնանում, հա, իրանք տեսնեն, թե ոնց կարելի է այդ մուլտերը կենթանի ձայներով ստանալու կրեատիվությունը ակտիվանում, այսինքն շատ տարբեր պրոֆիլներով ազդեցություն է ունենում։ Մենք ասում շատ ենք սպասում, որ գանք, ու մեր կողմից շատ սպասում ու սեր կար, ու բնականաբար
վստահ ենք, որ եթե մենք այսքան սիրով ենք գալիս, հնարավոր չի ուրիշ բան այստեղ տեսնենք, ու տենց էլ եղավ, շատ ջեր մեր մթնոլորտը, երեխաները շատ ոգևորված էին, ու մենք շատ ուրախացանք, որ տեսանք, թե իրանք ինչպես բացվեցին, սկսեցին պարել, ուրախանալ, հետագայում իհարկե, երբ որ հնարավորություն լինի, անպայման կգանք էլի։ Սանրայ Ստեփանակերտն այս օրերի ընթացքում յուրովի ապրեցրեց Արցախը, իսկ հասարակությունն այս աշխուժությունն ավելի մասշտաբային ու թար մոտեցմամբ ակնկալում է նաև հաջորդ տարի։ Team building-ը անհատ աշխատողների խումբը համախմբված թիմի վերածելու գործընթաց է, որի ընթացքում ձևավորվում է արդյունավետ թիմային գործունեություն։ Թիմ կառուցելու արդյունավետ գործունեությունը ամրապնդում է համագործակցությունը եւ վերածնում ներքին մրցակցությունը։ Զարգանում է միասնական աշխատանքային մշակույթը, խրախուսելով մարդկանց ընդունել միմյանց թույլ եւ ուժեղ կողմերը։ Ստեփանակերտում Sunrise փառատոնի շրջանակում կազմակերպվեց Team Building-ի վարպետաց դաս Tonica Project-ի հետ, որի ընթացքում արցախցի երիտասարդները համախմբվեցին եւ երգեցին հայկական հին երգեր, պարեցին հին ազգագրական պարեր։ Հետաքրքիր էր տեսնել, թե արցախցի երիտասարդներն ինչ եռանդով ու սիրով են ներգրավում գործընթացին։ Մեր երիտասարդները շատ շուտ են ամեն ինչ սովորում եւ սիրում են հայկականը։ Team building-ի գաղափարը եւ մեթոդները Արցախում զարգանալու տեղ ունեն։ Չէ՞ որ միասին աշխատելը, ստեղծագործելը ավելի հաճելի եւ արդյունավետ է դառնում ցանկացած գործընթաց։ Ինչպես ասում է հին հայկական ասացվածքը, մի գլուխը լավ է, երկուսն ավելի լավ։ Team building-ը, այսինքն թիմի կառուցում, հա, եթե թարգմանենք, ինքը իմաստը այնա, որ միասին ինչ որ մարդկանց խումբը դառնում է թիմ, այդ ինչ որ անում եք այդ գործունեության ընթացքում, տարբեր մարդիկ, որ իրար հետ կապ չունեն, իրենց թիմ են զգում, միասնականության հոգին է էլի ծնվում տեղում, որովհետև անում եք մի բան, որ ձեզ միացնում է, իսկ երաժշտությունը դա շատ լավ է անում, երաժշտության շուրջ մարդիկ շատ լավ են համախմբվում ու երաժշտությունը այն լեզուներից է, որ շատ խորը շփում ապահովում միանգամից։ Մենք այսօր ոչ միայն իրար հետ երաժշտության միջոցով շատ խորը շփվեցինք, այլ նաև մեր արմատների հետ, որտեղ գնացինք շատ հիմքը, հա, մեր գեների, մեր հայկական երգերի միջոցով իրար միացանք։ Երիտասարդներին ավելի մոտիկից կարելի ասել ծանոթացել ենք պատերազմի հենց ընթացքում, որտեղ մի խումբ երիտասարդներ մեր արվեստի կենտրոնն էին եկել պատերազմի ժամանակ ու մի 20-30 հոգու հետ այդ ընթացքում մենք ծանոթացել ենք, միասին երաժշտություն ենք ստեղծել, երգել ենք, դրանից հետո ծանոթ եկեք եւի արցախիկներին, ծնվեց արցախիկները։ Իրականում հենց այդտեղ բացահայտեցինք այդ նորից, կարելի ասել, բացահայտեցինք ու նորից գնահատեցինք երաժշտության այդ ուժը, որ ինքը կարողանում է այդպես միավորել ու այդպես այդքան ուժ կա իր մեջ։ Ու հենց team building-ի հիմքում էլ դա է անկած, այսինքն այդ միասին լինելու, միասին դա ապրելու, միասին ինչ որ մի բան ապրելու, միասին ինչ որ մի բան ստեղծելու, կառուցելու մասին է։ Ես նկարահանումից տպավորված եմ վերադարձել, շատ հետաքրքիր է եղել։ Ընտրել եմ այս թեման, որովհետև այնտեղ գրված էր սկսնակների համար, ինձ թվում է բոլորս էլ ինչ-որ հարցում սկսնակենք։ Ես մտածեցի, որ սա ինձ համար եւս բացահայտում կլինի, կբացահայտեմ, թե ինչ է իլյուստրացիան։ Հետաքրքիր անցավ Անայիս Զադիկյանը, սթիքերներ է պատրաստում եւ իր այդ կարելի ասած ճակերտավոր բիզնեսը Արցախում է։ Սակայն նա ինչ որ չափով բիզնես չի համարում, այլ ինքը այդ սիրով ամոտենում այդ աշխատանքին։ Ես նաև տպավորված եմ իր տեսակով, շատ հետաքրքիր անձնավորություն է, շատ հայրենասեր, վառ, դրական կերպար է, կիսվել է իր փորձով, իր շատ հետաքրքիր պատմություններով եւ հասկացրել է եւ խորհուրդներ է տվել սկսնակներին, որ ինչ մեր մտքում կա, այն արտացոլենք եւ ոչ թե օրինակ լսենք կողքինի։ Վերջին շրջանում շատ եմ լսել իլյուստրացիա եւ իլյուստրատորների մասին,
Եվ Սանրայ Ստեփանակերտ փառատոնի շրջանակում կազմակերպած դասընթացը ինձ համար պատեհ առիթ էր բացահայտելու իլյուստրացիայի նրբությունները։ Դասընթացավարը Անայիզ Ադիկյանն է, ով եկել է Արցախ Բրազիլիայից և արդեն տևական ժամանակ է, ինչ ապրում է իր հայրենիքում։ Նա մասնագիտությամբ գրաֆիկ դիզայներ ու իլյուստրատոր է։ Ինքնասոս հնձվող պիտակները կամ բոլորիս հայտնի ստիքերները ստեղծվում են իլյուստրացիաների միջոցով։ Անայիսը պատմեց իլյուստրացիայով զբաղվելու դժվարությունների ու հետաքրքիր կողմերի մասին։ Պետք է շատ ուսումնասիրել, շատ փորձել, լացել ու վերջում ժպտալ, հավանելով սեփական աշխատանքը, ասում է Անայիսը։ Սադիկյանը յուրահատուկ ձևով մասնակիցներին բացատրվեց ինչպես լինել չկրկնվող և առանձնահատուկ։ Մասնակիցները ոգևորված էին և կիսվեցին տպավորություններով։ Նույնիսկ չգիտեի իլյուստրացիան ինչ է։ Ուզում էին հետաքրքիր էր, որովհետև պատկերացնում էին, որ նկարչության հետ է կապված։ Ես հուշանվերն էի պատրաստում, ցանկանում ստե Արցախում, հենց Ստեփանակերտում արտադրություն իմնել։ Դա արդեն դիզայնի բանի հետ, ասենք գաղափարների հետ, ցենս կապեց իլյուստրացիան, դիզայնը, նկարչությունը, սիրունությունը, ասի լավ, կամ տեսնեմ ես ինչ մասին են հարաբես խոսել։ Դա ինձ հետաքրքիր ու շատ հետաքրքիր բան ստացվեց։ Հետաքրքիր գաղափարներ կային, ասենք մոտեցումը ընդհանրապես։ Իրականում Անայիսը ղեկավար է դասընթացի, բացատրում էր, որ յուրաքանչյուր մարդ յուրահատուկ է ու կապ չունի, կարողանում ես նկարել, չես կարողանում, դու յուրահատուկ ես ու դրանով արդեն կարողանում ես փոխանցել քո միտքը թղթին կամ որևէ այլ մակերևույթի ու դա արդեն կլինի քո ստեղծածը, քո արտը և կապ չունի, որ դու օգտագործում ես ներք, գրիչ, մատիտ, թե որևէ այլ պրոֆեսիոնալ գործիք, գլխավորը դու ինչ-որ բան անես ու դրանով իսկ արդեն կլինես մի քիչ ավելի, քան սկսնակ։ Անայիսի հետ զրույցը այսօրվա ոգեշնչումը ու հնարավորությունը տալիս եւս մեկ անգամ հիշել, որ մատիտը այդ ուղղակի գործիք չի, որով թվեր ես գրում, այլ հնարավորությունը փոխանցել քո սիրտը, քո ներաշխարը թղթին ու ոգեշնչվել արդեն հոյս կսեղծած մակերևույթով։ Դասընթացից հենց բուն իլյուստրացիայի մասին շատ գիտելիքներ ստացա, որտեղից սկսել, ինչպես սկսել, բացի դրանից նաև կյանքի արժեքների մասին լիքը նորություններ, ոչ թե նորությունները, գաղափարներով կիսվեց հենց Անայիսը, այդ փոքր քայլերի կարևորությունը, որի մասին ինքը խոսեց, այդ կյանքի յուրաքանչյուր ոլորտում յուրաքանչյուր մարդ պետք է իմանա ու հասկանա որտեղից սկսի, ուր է գնում, ինչ է ուզում անել։ Ուզում էի մոտ գործել այս ոլորտ, բայց անընդհատ չգիտեի որտեղից սկսեի, ինչ անեի ու այս ամեն ինչը պարտեսես բալչոկ է իմ համար, որ արդեն կարող եմ վստահ լինել, որ չվախենամ, որովհետև այդ վախի մեջ կար, որ ես բաբշե ընդհանրապես նկարչությունից հեռում արդեմ, բայց հասկացա, որ այդ կարևոր չի, կարևոր ցանկությունն է։ Անայիսը ստեղծագործում է ազգային հայրենասիրական մոտիվներով։ Նրա ստիքերներում աղջիկներն ունեն հաստ հոնքեր, շատերին դա դուր չի գալիս, սակայն նա չի պատրաստվում փոխել նկարելու իր ոճը։ Ես նկարել միշտ սիրել եմ, բայց երբեք չեմ պատկերացնում ոնց կարայի իմ այդ սերը համադրեի մասնագիտության հետ ու ինչ-որ բան ստանայի դրանից։ Մինչև որ որոշ դերներ Հայաստանում բացվել են, զարիթը տվել են տարբեր տեխնիկաներ փորձելու համար, ու ես հասկացա, որ սա շատ եմ սիրում, ու հասկացա, որ եթե ես սիրում եմ նկարել ու ինչ-որ բան ստանալ դրա միջոցով, ապա պիտի ինչ-որ Հայաստանի շունչ դնեմ դրա մեջ, ու հիմնականում տենց էլ անում եմ։ Workshop-ի վերաբերյալ ընդհանրապես մտքովը չէր անցնում, որ նման բան կարար իրագործվեր, որ ես կարայի workshop տայի Արցախում։ Ես հույսով եմ, որ կարողացել եմ լիքը ինֆորմացիաներ փոխանցել ու տալ, բայց իրականում երբ տեսնում եմ նոր սերունդը հայերի, չգիտեմ, մարդիկ, որ այստեղ են ապրում, Արցախում են գործում, ուզում են կապնել իրանց երազանքները, սերը, ինչ-որ մասնակիտության հետ, այդ միանշանակ ինձ ավելի շատ է տալիս, քան ես տալիս եմ, միանշանակ ես շատ ավելի ոգեշնչված եմ ստեղից դուրս գալիս, իմանալով, որ լիքը լավ մտքեր, լավ մարդիկ կան, որ ուզում են գործել հայրենիքում, իմ երազած հայրենիքը, որ տեղ չերևում, որովհետև երբեմն մոտ օրեր լինում են, որ դու այդ երազած հայրենիքը չես տեսնում, բայց քո
ժողովրդի միջոցով նվիրված հայրենասեր մարդկանց միջոցով իրանց հայացքի մեջ դու տեսնում ես, որ այդ հայրենիքը կա։ Աշխարհը շատ արագ է զարգանում, ամեն ինչը շատ արագ է փոխվում, միշտ պետք է չգիտեմ ուշադիր լինես մանրամասներին, որ զարգացնես, որ կատարելագործվես։ Բայց քանի որ ես շատ սիրում եմ, ես անգամ չեմ զգում, որ գործը, զգում եմ, որ ուղղակի իմ մարմնի տենց մի մասը, տենց առանց դրա չեմ կարա։ Էդի հեշտացում եմ, որ շատ սիրում եմ։ Ու բայց իհարկե կան չքնած օրեր, մինչև ուշ մնացած գիշերներ, որ աշխատում եմ ինչ-որ մտքի շուրջ, բայց արդյունքը լավ է, երբեմն շատ լինում։ Այսօր Անայիսը զբաղվում է իլյուստրացիաներով։ Հարցին, թե ինչպիսին կլինի Անայիսը մի քանի տարի անց, նա պատասխանում է. Ես հույսով եմ, որ ապագայի Անայիսը կկարողանա հայրենիքին նվիրել շատ ավելի շատ, քան այսօր է նվիրում։ Ես ուղղակի հետ ունեմ որպես նպատակ, որ ես լավ հայ, լավ մարդ լինեմ, լավ մասնակետ լինեմ այս երկրի համար։ Եթե իմ այսօրվա արած ես կարողանամ ավելի շատ լավ, ավելի շատ որակով, ավելի շատ սիրով լինեմ տամ հայրենիքին մի քանի տարուց, ուրեմն երևի արդեն շատ կող կլինեմ։ Ես էլ փորձել եմ ազգագրական պարի դասընթացը, որ կազմակերպվել էր, դա լուսաբանել։ Գնացի, իմ նկարահանման ժամը իրականում երեկոյան էր ու այդ առումով շատ դժվար էր, որովհետև և մութ էր համարյա, և անձրև էր գալիս, բայց այնքան ոգևորվեցի, որ տեսա մասնակիցները ու պարուսույցը նույնիսկ այդ անձրևին չէին էլ նայում, խոսեցի մի քանի մասնակիցների հետ, շատ ոգևորված էին իրենք, կիլոմետրեր կտրել անցել եկել էին, որպեսզի Sunrise-ի այդ դասընթացներին մասնակցեին, դե առավել մանրամասն արդեն կտեսնեք։ Ազգագրական պարերը մեծ նշանակություն ու կարևորություն ունեն հայի ազգային դիմագծի պահպանման, մշակութային կյանքի աշխուժացման գործում։ Sunrise Ստեփանակերտի նախաձեռնությամբ արդեն երկրորդ տարին է կազմակերպվում է փառատոն, որի շրջանակներում կազմակերպված ազգագրական պարերի դասընթացը մեծ ոգևորություն առաջացրեց ոչ միայն մասնակիցների, այլ նաև անցորդների շրջանում։ Երեկոյի կոլորիտային մթնոլորտն ապահովողներից մեկը Տնջրե ավանդական երգի Փարի համույթի գեղարվեստական ղեկավար Մանուկ Հարությունյանն էր։ Սկսել եմ պարել դեռ 2008 թվականին, 2012 թվականից Կարին ավանդական երգի պարեխմբի անդամ եմ, 2017 թվականին տեղափոխվել եմ Արցախ և աշխատում եմ որպես պարուսույց, աշխատում էի Տողի արվեստի դպրոցում, Շուշի Նարեկացի արվեստի միությունում, նաև Ստեփանակերտում երկու խումբ ունեի, պատերազմից հետո արդեն մի քիչ դժվար էր, ու ժողովուրդն էլ մի ձևի այդ հոգեբանական այդ ճնշված վիճակից դժվար էր դուրս գալիս, հիմա կարծես սառույցը հալվել է, ու իմ մոտ էլ արդեն կամաց-կամաց հասկանում ենք, որ պետք է ապրել, պետք է շարունակել ապրել ու պետք է պայքարել ու պետք է պայքարի ոգին բարձրացնել, ու հենց այս պարերն են, որ իմ կարծիքով կարող են այդ որոշ չափով օգնել այդ գործունեությանը, ժողովրդի ոգին բարձրացնելու։ Sunrise այս փառատոնի կազմակերպիչները դիմել էին Կարին ավանդական երգի պարեխմբին, ինձ որպես այստեղի պարուսույց, ինձ հետ կապնվեցին, ես ես իրով համաձայնվեցի։ Մասնակիցներից շատերը ժամանել են Երևանից և Հայաստանի տարբեր մարզերից։ Մարինեն ու Նեկտարը հաճույքով են միացել դասընթացին։ Ուրախությամբ են նշում, որ ազգային պարեր կարողացան սովորել։ Սա էլ մի քայլ է հայկական մշակույթին էլ ավելի մոտ լինելու։ Sunrise-ի մասին շատ պատահական հենց այսօր եմ իմացել։ Ընդհանուր ազգագրականը շատ կարևոր է, ես ինքս երաժիշտ եմ, նվագում եմ Սանթուր, ժողովրդական գործիք հայկական, ու կարծում եմ, որ եթե մեր ազգայինը պահպանենք, մեր ժողովուրդը կպահպանենք, մեր ինքնությունը կպահպանենք ու այլ ազգերի հետ չենք ձուլվի։ Ստեփանակերտում մենք էլի մշակութային այծով էինք, եկել էինք այստեղի ժողովրդների պետական նվագախմբին հետ ելույթ ունենալու, իմ Սանթուրահար ընկերուհու հետ, ու այստեղ ուղղակի անցնում էինք, որոշեցինք միանալ
Ուշադ հաճելի է, որ կյանք էստեղ էլի առաջ է գնում ու մշակութային ծրագրեր են լինում։ Շատ լավ է, որ ազգագրական պարը գիտենանք, մեր հայկականը, մերը պապանենք, մեր մշակույթը, հետաքրքիր էր ուղղակի շատ, Գյումրիում նույնպես ասկացվում են ու շատ հետաքրքիր նաև էստեղ մասնակցել։ Ազգագրական պարերը հայի ոգու ճիճն են, նրա հարատևման գաղտնիքը։ Այն միավորում է գաղափարակից մարդկանց, ինչի շնորհիվ ունենում ենք համախմբվածություն ու միակամություն։ Տնջրե ավանդական երկի պարի համույթից եմ, մենք ժամանակին բավականին այսպես լավ ու կայացածքում ունեինք արդեն Արցախում գործող, ցավոք սրտի պատերազմից հետո խումբը մասնատվեց ու հիմա խմբի տարբեր մասնակիցներ Հայաստանի եւ Արցախի տարբեր հատվածներում են, բայց երբ որ պետք է լինում, հավաքում ենք նման միջոցառումներին, քանի որ մանավանդ ներկա իրավիճակում շատ կարևոր է այսպես ամուր կարճել ազգային արմատներին, որովհետև կարծես հիմա լինելիության խնդիր է մեզ համար ու շատ կարևոր է ոգին նաև պահել, որովհետև այս օրերում մթնոլորտը մի տեսակ մարդկանց մոտ ընկճված է ու պետքա բարձրացնել ոգին, մարդկանց դարձնել ոգեղեն ու որ չուսահատվել, որովհետև դեռ շարունակում ենք ապրել Արցախում եւ շարունակելու ենք ապրել Արցախում։ Դրա համար, չգիտեմ, նման միջոցառումները մասնավորապես ես շատ կարևորում եմ։ Հայկական ավանդական պարը հայի մշտամնա ոգու կարևորագույն երաշխիքներից է։ Զրուցակիցներս են հաստատում։ Instagram-յան post տեսա, post-ում ներկայացված էր, որ Ստեփանակերտի մշակույթին պետք է մասնակցենք ժինգալով, պետք է պատրաստենք եւ այլն, ու շատ հետաքրքրեց այդ ամեն ինչը, որովհետեւ ես ինքս առաջին անգամ եմ այստեղ, ու ուզում էի անպայման գայի, ինքը շատ լավ հնարավորություններ իմ համար, որպեսզի գամ այստեղ։ Իհարկե սովորեցինք շատ, որովհետեւ ես էլ եմ Հայաստանում եմ մեծացել եւ այլն, բայց parallel-ին տեղյակ չէի, ու ինքը ինձ շատ լավ սովորացրեց, եթե մյուս անգամ այսինքն էս երաշտությունը լսեմ, կարող եմ parallel ասեմ, ո՜, ես գիտեմ ես երկը եւ այլն, so շատ շատ մեծ բան տվեց։ Ես աս բարերին ծանոթ էի, բայց շատ ավարիտ էր, որ մեր մշակութային բարերը ասենք վերհիշենք, նորից բարենք, so շատ լավ կաղապարը եւ ասում եք, որ անում ենք Ստեփանագերդի մեջ այսօր, մանամատաս վերջին երկու տարվա պատերազմեն ետ եւ ոնց որ ինչպես տեսակ այն ետ գյանք բերինք այսպես միցե երեխե դուրս են մարդիկ եկած են, իսկ յուրքե մարդիկ եկած են, այսպես շատ պոզիտիվ վայբ ենք ապրում այստեղ եւ հրաշալի է, որ փորձում ենք պահել մեր մշակույթը բոլոր դժվարություններով դեմ։ Յուրաքանչյուր բարի մեջ մենք տեսնում ենք մեր մշակույթը, թերևս օրինակ երբ որ սովորում ենք բարը այսօր, նշվեց, որ օրինակ յուրաքանչյուր բարը ինչ-որ մի հատ նշանակություն ունի, օրինակ չառնենք քշում եւ այլն, այսինքն ինքը մեր մշակույթի մի մասն է ու մենք պարտավոր ենք իմանալ այդ ամեն ինչը եւ մենք պարտավոր ենք այդ ամեն ինչը սովորացնել մեր երեխաներին եւ այլն, այսինքն ես գիտեմ հայկական պարեր, օրինակ շատ այս պարերից շատերը ես չգիտեի ու ինչ իրականում շատ ավ հնարավորություն է, մա մտածում եմ կարող եմ դասեր վերցնել անել, որովհետեւ ես օրինակ չէի պատկերացնում այդքան խորը, չէի պատկերացնում որ յուրաքանչյուր պարը ինչ որ մի հատ պատմություն ունի եւ այլն, որ ինչ շատ դուր եկավ։ Գարձեմ, որ ասկմը որպեսի կոյադև է մեզի պես մանամատ փոքր ասկմը պաղթադապար ասկ մեծ երկիներու դեմ միջոցմը, որ կոյադև ենք մեր մշակույթը բահելն է, լա բարերը, լա արդասանություները, լա լեզուն և բարնալ, այսինքն այդ զենքերը մեկն է, որ բիդի պայքարենք մենք աբայն ասկացման դեմ ծուլումիթը։ Միայն ազգայինը պահպանելու, մեծարելու եւ անընդհատ կիրառելու դեպքում կարող ենք պահպանել մեր դիմագիծը եւ սերունդներին փոխանցել մեր դարավոր մշակույթը։ Իդեպ պիտի հեռուստադիտողներին էլ տեղեկացնենք, որ սա մեր վերջին հաղորդումն է այս եթերաշրջանում։ Ինձ համար ցավոք սրտի, որովհետև ես դեռ նոր եմ ինտեգրվել այս թիմին։ Այսքանով չի ավարտվում ոչ մի բան, շարունակելու ենք ու հաստատ կհասցնես դեռ լիք բան սովորել։ Արդեն քանի ամիս է գնում ենք նկարահանումների, տարբեր թեմաներ, բայց հետաքրքիր է։ Ինչպիսին ենք պատկերացնում հեռուստատեսությունը դրսից ու իրականում ինչպիսին է այն, երբ արդեն մենք ներսում ենք, ծանոթ ենք ամեն ինչին գրեթե ու արդեն կողքի աչքով չենք նայում։
թվում էր, թե ամեն ինչ շատ հեշտ է, սակայն այդպես չէ իրականում, քրտնաջան աշխատանք է։ Ինձ համար դրսից շատ շատ լուրջ բաներ, աշխատանք է, բայց երբ որ արդեն մտնում ենք ներս, հասկանում ենք, որ ավելի շատ հետաքրքիր է, հաշվի առնելով նաև լուրջը, ավելի շատ հետաքրքիր աշխատանք է, եթե սիրով ես մոտենում։ Ես հերոստատեսությունը սիրել եմ և դրսից, սիրում եմ ներսից և ինձ թվում է կշարունակեմ սիրել դեռ շատ երկար։ Ես համաձայն եմ Տաթևի հետ, որ իրականում բարդ աշխատանք է, օրինակ հեռուստադիտողը նստում է հեռուստացույցի առջև, նայում է 5-6 րոպեանոց սյուժե ու չի էլ պատկերացնում, թե այդ 5-6 րոպեանոց սյուժեի վրա ինչքան աշխատանք է տարվում, ինչքան ժամանակ է տանում մեզնից այդ աշխատանքը, նկարահանումներ, տեքստ գրել, մոնտաժել, գումարած, որ նկարահանումները միշտ չէ, որ մեկ օրով սահմանափակվում են, դու կարող ես 2 օր իրար հետևից նկարահանման գնաս, որպեսզի 5 րոպեանոց սյուժե ստանաս։ Այո, հատկապես հարցումների հետ կապված եւ հատկապես երբ քո հերոսը քչախոս է, չի ուզում պատմել, չի ուզում խոսել, ու պետք է բարեր կորզես իրենից մի կերպ։ Այս առումով դժվար է, բայց քեզ հետ եմ համաձայն, ինչ առումով, որ հետաքրքիր է միևնույն ժամանակ։ Ես մինչև հեռուստատեսություն գալը այդպես հատուկ ծեր չեմ ունեցել, եթե անկեղծանամ, չի եղել, որ միշտ մտածեմ աշխատեմ հեռուստատեսությունում կամ գնամ հեռուստատեսություն, բայց արդեն երբ սկսեցի ինտեգրվել այդ աշխատանքին, ես անկեղծորեն ասեմ, որ ինձ այդ պրոցեսը սկսեց դուր գալ, եւ նկարահանումները, եւ տեքստ գրելը, ճիշտ է, որոշակի դժվարությունը միշտ է լինում են։ Դե ուրեմն եկեք այսպես էլ ամփոփենք մեր վերջին հաղորդումը այս եթերաշրջանի, բայց շուտով հանդիպելու ենք։ Ես ստանձնում եմ իմ աշխատանքը։ Ինձ թվում է, այս 2 ամիսը, որ մենք կլինենք դաթարի մեջ, մեզ հնարավորություն կտա մարսելու անցած ամիսների աշխատանքը և արդեն հետագայում նոր գաղափարներով հանդես գալու։